Հաջորդ հարցի համար Տիգրան Աբրահամյան, համեցեք։ Շնորհակալություն։ Ինձ հետաքրում էր, ինչպես եք դուք գնահատում ռազմաքաղաքական իրավիճակը տարածաշրջանում հետպատերազմյան ժամանակահատվածում։ Արդյոք համարում եք, որ իշխանությունները, որի ներկայացնեք նաև դուք, համարժեք միջոցառումներ են իրականացրել հետպատերազմյան իրավիճակում մի կողմից հրատապություն ենթադրող հարցերի շուրջ, մյուս կողմից կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ կդրվածքով, և երրորդը ձեր գնահատմամբ այս պահին հրատապություն պահանջող ինչ խնդիր կա, և խնդրեի այս հարցերի պատասխանները շատ ավելի առարկայական տալ, որքան որ հնարավոր է։ Պարոն Աբրահամյան, դուք անհասցե դիմեցիք, ես Անդրանիկ Քոչարյան եմ, պաշտպանության հանձնաժողովի նախագահ։ Այո, ես ներկայացնում եմ քաղաքական իշխանությունը, և քաղաքական իշխանությունը ինքը իրականացնում է անվտանգային մեր միջավայրի հետ կապված բոլոր հնարավոր գործողությունները։ Հիմա դուք իհարկե կուզեք ավելին, այդ ավելին հասնելու այսօր մեր հնարավորությունների սահմանը դուք դեռ չգիտեք, բայց պետք է գնահատենք այն իրողությամբ, որ եղել է պատերազմ և մենք պատերազմ պարտվել ենք, և պարտվելու ընթացքում նաև կորցրել ենք մեր անվտանգային կորսկակազմի մի զգալի մասը, և անձնակազմի տեսքով, և սպառազինության։ Հիմա դա ինչ արագությամբ և ինչ միջավայրում կվերականգնենք, դա արդեն կախված է մեզանից բոլորիսից, նաև ձեզանից, այնպես որ եկեք արագ մտնենք այդ պարտավորությունների դաշտ, և փորձենք մեր այն ինչ որ վարվում է անվտանգությանը բոլորս միասին անցնենք։ Արձագանք։ Անկեղծ ասած, ես չգիտեի, որ դուք արդեն ընտրվել եք հանձնաժողովի ղեկավարի պաշտոնում, նորություն էր դա։ Ես ասացի, ես ընտրվել եմ։ Դուք ասացեք, ես հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն եմ։ Լավ, արեք արձագանքի ժամանակը մի տարեք։ Երկրորդը, ես ընդամենը խոսում եմ առաջնահերթությունների մասին, հրատապության մասին։ Ես ձեզ հարցադրում ուղեցի տարածաշրջանում ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակի և դրա ռիսկերի մասին, և չհասկացա, թե իմ հարցը ինչ է այդ ուղով տարակ, և առհասարակ որևէ պատասխան չտվեցիք։ Իսկ ինչ վերաբերում է ինձ, բնականաբար ես գիտակցում եմ իմ պարտավորվածությունը, իմ պարտավորությունը, և այս պահին որպես խորհրդանի պատգամավոր և միջև սա որպես փորձագետ և այլն, այնպես որ խնդրեմ իմ հարցերին շատ ավելի կոնկրետ պատասխանել։ Իհարկե հաշվի եմ առնում որոշակի նրբությունները անվտանգության նկատառումներով պայմանավորված, բայց կան ուղղություններ, որոնք կարելի է գոնե ընդհանուր գծերով ներկայացնել։ Պարոն Աբրահամյան, իրավիճակի թելադրանքով, այնուամենայնիվ տեղի ունենում ուժերի որոշակի վերադասավորում, թե կառուցվածքային, թե կադրային, այնպես որ դուք էլ գիտեք, որ ոչ մի պատահական կադրային փոփոխություն հենց այնպես չի լինում, դա կապված է նաև ուժերի դասավորության և հնարավոր այդ կառույցների վերաձևավորման և ռեֆորմների ենթարկելու առողջությունից ըստ անհրաժեշտության։